Բարի եկո, դուք դիտում եք Amec Plus-ի IP Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Հայաստանն ունի կառուցողական ընդդիմության կարիք, կարծում է ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Սուքիա Սավետիսյանը։ Ըստ նրա, քաղաքական դաշտում ընդդիմադիրները պայքարում են առաջին տեղի համար։ Ցավոք սրտի այսօր հայտնվել են մարդիկ, որոնք ոչ թե փորձում են այդ դաշտում իրենց տեսնել, այլ ավելի շատ ազգադահությամբ են զբաղվում։ Արամ Հարությունյանը ազատվել է Կոտայքի մարզպետի պաշտոնից։ Կառավարության մեկ այլ որոշմամբ այդ պաշտոնում նշանակվել է Աբովյանի քաղաքապետ Կարապետ Գուլոյանը, որը Գագիկ Ծառուկյանի փեսան է։ Արամ Հարությունյանը այլ աշխատանքի կանցնի, սակայն նրա նոր պաշտոնը առայժմ չի հայտարարվում։ Հոյդանչի ընդգրկվի հակակոռուպցիոն խորհրդի կազմում, տեղեկացնում է Հոյդա Գերագույն Մարմինը։ Խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը նամակով մերժել է վարչապետի խորհրդի կազմում ընդգրկվելու առաջարկությունը։ Ըստ Ռուստամյանի, Հոյդան տարբեր առիթներով ներկայացրել է հանրային վստահությունն ապահովող, անկախությունը երաշխավորող հակակոռուպցիոն մարմնի ձևավորման առաջարկություններ, որոնք սակայն անտեսվել են։ Հանրապետության 49 քաղաքներից 43-ը և 866 գյուղերից միայն 60-ն ունեն գլխավոր հատակագիծ։ Գյուղական համայնքները ֆինանսներ չունեն հատակագծեր ձեռք բերելու համար։ Վարչապետը տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների, ֆինանսների, ինչպես նաև քաղաքաշինության նախարարություններին առաջարկել է քննարկել այդ հարցը և լուծումներ մատնանշել։ Քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանն իր տարբերակն է առաջարկել։ Գյուղերի հատակագծերը մենք մտածում ենք, որ մարզային տարածքային հատակագծում մշակենք։ Սուրբ Զատիկը հայաստանցիներն այս տարի կնշեն համեստ, համոզված է սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը։ Պատճառը ըստ նրա ոչ թե գների բարձրացումն է, այլ մարդկանց գնողունակության կտրուկ անկումը։ Իսկ շուկայում պարոն Ադիբեկյանին ամենից շատ զարմացրել են տեղական մրգերի գները։ Որ մեր տանտը բանանի երկու գինն ունենա, տենց բան երբեք չեղը, բայց մենք հիմա դա տեսնում ենք։ Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ռիչարդ Միլսը իր առաքելություններից մեկը տեսնում է նրանում, որ զարգացնի բիզնեսի և առևտրային հարաբերությունները երկու երկրների միջև։ Հայաստանի առևտրային գործընկերների շարքում Միացյալ Նահանգները 5-րդն է, ինչը դրական է, բայց դուք բոլորդ գիտեք, որ մենք ամերիկացիներս սիրում ենք առաջինը լինել։ Եվ եթե մենք կարող ենք այդ մասնաբաժինը մեծացնել, ապա ուզում ենք դա անել։ Մենք աշխատում ենք Հայաստանում օտարերկրյա ներդրումներ ներգրավելու ուղղությամբ, ասել է դեսպանը։ Հայաստանում իրենց վարժանքներն են սկսել մի 29 կործանիչների ռուս օդաչուները։ Ուսումնական վարժանքներին մասնակցում է ավելի քան 100 զինծառայող և ավելի քան 30 միավոր ռազմական և հատուկ ավիացիոն տեխնիկա, ասված է պաշտոնական հաղորդագրության մեջ։ 3 օրվա ընթացքում կործանիչների օդաչուները պետք է վերացնեն պայմանական հակառակորդի ռմբակոծիչները և թևավոր ու բալիստիկ հրթիռները։ Ստամբուլի գլխավոր դատախազության ահաբեկչության և կազմակերպված հանցավորության վարչությունը թուրքական Հուրիետ Ջումհուրիետ Փոստայև Բյուգյուն թերթերի դեմ քննություն է սկսել ահաբեկչական խմբավորումների քարոշչությունն անելու համար։ Ստամբուլի արդարադատության պալատում իրականացված ահաբեկչական հարձակման վերաբերյալ այդ թերթերը քարոշչական նյութեր են տարածել, հրապարակելով դատախազ Մեհմեդ Սելիմ Քերազին պատանդ վերցնելու լուսանկարները։ Օրվա լրահոսը։ Արևմտյան Հայաստանը վերադարձնելու մեծ հույսեր ունի Ռաֆի Հովանիսյանը։ Ամսի 25-ից հետո հույս կա։ Ժառանգություն խմբակցության անդամ Զարուհի Փոստանջյանը օրենքի նախագիծ է պատրաստել, որով Հայաստանը Թուրքիայից օրենքի ուժով պետք է պահանջի իր հողերը։ Այո, մենք պահանջում ենք, և մենք չենք մոռացել, և մենք հետամուտ ենք մեր հայրենիքի հետ վերադարձմանը։ Տիկին Փոստանջյան օրենքի ուժով է ամրագրում, որ Հայաստանի և Թուրքիայի միջև պետական սահմանը օրինական չէ, այդ սահմանները Մոսկվայի և Կարսի պայմանագրերի հետևանք են։ Որը նաև վիճարկելու ենք, և նաև վերանայման կարիք ունի։ Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրասյանը նույնպես Թուրքիայից պահանջներ ունի։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների և Հայաստանի Հանրապետությունում բնակվող մարդկանց արժանապատվության և սեփականության իրավունքի հարցն է, որը խախտվել է կոպտագույն ձևով Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության իրավական ու բարոյական ճանաչման մերժման ճանապարհով։ Ըստ Կարեն Անդրասյանի, այս մասին պետք է մտածեն նաև մեր միջազգային գործընկերները, ինքը պաշտպանը նույնպես հավաքում նույն արևմտյան Հայաստանի հողերին։ Եթե այո, պահանջատիրության մեջ իրավունքի վերականգնման պահանջատիրության կա, նաև հողային ձևով այդ իրավունքների վերականգնում, դա նույնպես կարող է քննարկվել։
Կարեն Անդրասյանը զուտ պաշտոնի բերումով չի ասի, արդյոք Զարուհի Փոստանջարի նախագիծը Թուրքիային Հայաստանի հետ պատերազմի մեջ ներքաշելու նախագիծ չէ։ Ես պատգամավոր որ լինեի կմտածեի այդ հարցին քվեարկի թե չէ։ Պատգամավոր Արագա Ծախոյանն արդեն մտածել է, կարծես թե մեր երկիրը ներքաշում են կարկասախնդրության մեջ։ Ուտոպիական։ Հետևաբար օրինագիծն անիրատեսական է, թեպետ ողջունելի է արևմտահայոց ազգային համագումարի ներկայացուցչի համար, որպիսին է Արագա Ծախոյանը։ Ապրիլի 24-ին մենք ոչ մի ձևով չենք խանգարելու օրվա օրագարկին։ Փոխարենը պարոն Սեֆիլյանը հենց հիշատակի օրը երեկոյան ժամը 6-ին սկսելու է մոբիլիզացնել ամբողջ հայ ժողովրդին, որպեսզի իշխանապահությամբ ավարտեն այն, ինչ սկսել են այդ օրը։ Ես ունեմ համոզում, որ դա երկար չի դևի եւ մի քանի օրվա հարց է։ Պարոն Սեֆիլյանը պնդում է, որ ուժային կառույցներն այդ օրը հիմնադիր խորհրդարանի կողքին են լինելու։ Ուժային համակարգը եւս ինքը ստեյության չլինելով իր առաքելությանը, այդ վիճակը եւս հեշտացնում է այդ շփումների, այսպես ասած, ավելի ազատ շփումները, եւ մենք իմանում ենք ինչպեսի վիճակ է դիրում այնտեղ, եւ իմանում ենք դրամատուրգները այնտեղ ծառայող մարդկանց։ Իսկ միգուցե մինչեւ ապրիլի 24-ը ձերբակալվի, պարոն Սեֆիլյանը, վերջինս ամեն վարկյան պատրաստ է նման սցենարի։ Մեզ ձերբակալելով, մեզ ֆիզիկապես վերացնելով, խնդիրը չի լուծվելու։ Նկատեցինք, որ Ծառուկյանի հետ ընդհանրապես զրուցեցին եւ նա դադարեցրեց իշխանապահությունը, նախկին ազատամարտիկը նկատում է, որ իր ձեռնարկը տարբերվում է Ծառուկյանի մտադրությունից։ Ես ստեյության այսօր առաջնորդում եմ մի շարժում, ոչ թե սեպական խանութ, ինչպես որ Ծառուկյանը խանութ էր բացել եւ խանութպաններ ինքն տամել։ Խանութպանի վերացնելով խանութին դեր է ստանում։ Պարոն Սեֆիլյանն ասում է, որ հազարավոր մարդիկ են կանգնած իր կողքին, այդ մարդկանց շարժումից հեռացնել չի լինի։ Լրագրողներից մեկը նկատեց, որ գուցե ինքներդ եք ստեղծում ձեզ ձերբակալելու հիմքեր։ Մենք չենք պատրաստվում հարձակվել Փարոնյան 26-ի վրա։ Ամեն ինչ լինելու է օրենքի շրջանակներում, եթե իշխանությունը օրենքը խախտի, ժողովուրդը կորոշի ինչպես վարվել։ Հույդա երիտասարդ անդամները հորդորում են Մեծ Բրիտանիայի կառավարությանը դառնալ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման առաջամարտիկը։ Նրանք իրենց հորդորը ներկայացնում են դեսպանատան առջև։ Հարյուրամյա կպատե առիթ է Բրիտանիայի համար լքելու լրակյաց ականատեսների շարքերը։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանը պարտավոր է նախաձեռնել եւ որդեգրել բանաձևեր, որոնք կընդունեն հայոց ցեղասպանությունը, կդատապարտեն հանցագործներին, ինչպես նաեւ կքրեականացնեն ցեղասպանության ժխտումը։ Այս ամենը ներառված է պահանջագրում, որը հանձնվեց դեսպանատան ներկայացուցչին։ Դեսպանը սպայն հանդիպմաներ, ուղղակի իրեն հարմար չէր, որ ինքը դուրս գա դրա համար, քանի որ այսպես թե այնպես ես եմ պատասխանատու բոլոր հաղորդակցության եւ հանրային կապերի համար, ես դուրս եկա, բայց խոստանում եմ անպայման կփոխանցեմ։ Սա հարուցեց ցուցարարների դժգոհությունը, ովքերի նշան բողոքի փակեցին ականջներն ու բերանները եւ նստեցին դեսպանատան մուտքի դիմաց։ Անգլիան նույնպես իր ականջները, բերանը փակում է եւ այնպես հաղաղականությունը ցույց տալիս, որ ոչ մի բան ոչ տեսելա, ոչ լսելա, ոչ էլ գիտի։ Ընդհանրապես ակցիայի մասնակիցները վստահ չեն, որ իրենց բողոքի ձայնը տեղ կհասնի, հաշվի առնելով Թուրքիայի եւ Մեծ Բրիտանիայի միջև առկա աշխարհակաղակական շահերը։ Դա իհարկե կապված է Թուրքիա եւ Անգլիայի ֆինանսատնտեսական շահերի համընկման հետ։ Հույդա երիտասարդական եւ ուսանողական միությունները մինչեւ ապրիլի 24-ը ակցիաներ կանցկացնեն նաեւ մյուս գերտերությունների դեսպանատների մոտ։ Նաիրիդ գործանի աշխատակիցներն այսօր հանդիպել են վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ։ Մինչ այդ արդեն գործադիր մարմնի նիստի ժամանակ վարչապետը ներկայացրել էր կառավարության դիրքորոշումը։ Հսա կառավարության պարտքը չի։ Աշխատավարձի պարտքը հնարավոր կլինի մարել միայն գործանի գույքի մի մասի վաճառքից հետո։ Ինք բոլորը 10 հոգին էլ ամեն մեկն առանց իր հայրտին խնդրում էր, որ գոնե 1-2 աշխատավարձ հազատվածներին տան, վարչապետ ասեց, այդ հնարավորությունը ես չունեմ։ Վարչապետը նաիրիցիներին խոստացել է օգնել միայն մեկ հարցում։ Նաիրիցիների վճարովի համակարգում սովորող երեխաների վարձերի մուծումը 1-2 ամսով կսառեցվի։ Կոմունալ վճարների համար ոչ մի բան ինք ասել չեմ կարողանում։ Եթե վարչապետն ասում է, ես վիճակի չեմ, նախագահն ասում է, վիճակի չեմ, թողեն են գնան։ Բա ու՞մ գնան դիմեն։ Նաիրիցիները կառավարությանը հիշեցնում են, որ գործան իրենց 18-ից 24 ամիսների աշխատավարձը պարտք։ Ըստ օրենս գրքի մեր Բողոքի պետք է տալ, եթե մենք գործից ազատվել ենք։ Բողոքի հաջորդ ակցիան տեղի կունենա շաբաթ օրը նախագահականի դիմաց։
Ռուսաստանյան տեղեկատվական տեխնոլոգիաների գագաթնա ժողովը այս տարի անցկացվում է Երևանում։ Հայաստանը ռուս մասնագետներին գրավել է արևով ու հյուրընկալությամբ, իսկ արդեն Երևանում շփվելով հայ գործընկերների հետ հասկացել են, կարող են նաև գործակցել։ Может быть, совместный бизнес, совместная работа по завоеванию общего мирового рынка. Потому что здесь прекрасные программисты, у нас сильные коллективы, есть финансовые ресурсы у нашей компании для старта бизнеса. Հայ-ռուսական գործակցության արդյունքը պետք չէ սպասել կարճ ժամկետներում։ Հիմնականում ասենք աղջիկ տղա հանդիպում են, հենց երրորդ վարկյանին ամուսնանում են։ Այսպիսի հանդիպումները պարոն Վարդանյանը համարում է գործակցության սկիզբը։ Մեր արտահանման մեջ Ռուսաստանը կազմում է ընդամենը 7%։ Այդ են պայմաններում, երբ որ մենք տիրապետում ենք նույն շուկայի լեզվին, մենք տիրապետում ենք շուկայի մշակույթին, այդ նշանակում է, որ Ռուսաստանի կողմի վրա մեր պոտենցիալը օգտագործված չի։ Ինչ ազդեցություն կարող է ունենալ այս ոլորտի վրա Հայաստանի Եվրասիական տնտեսական միությանը անդամակցությունը։ Մեր ոլորտին չի վերաբերում, հասկանում եք, այդ ԵՏՄ, ԿՏՄ, Եվրազես, մենք աշխատում ենք ինտերնետի միջոցով, դրա համար մեր ոլորտը ասենք առանձնապես չի զգում դրա ոչ պլյուսը, ոչ մինուսը, ոչ էլ EU-ի հետ եթե միանանք Եվրոպական միության էլ չենք զգալու։ Տեղեկատվական տեխնոլոգիաների համաժողովի հիմնական նպատակն է ամփոփել Ռուսաստանի Դաշնության նախորդ տարվա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի արդյունքները։ Հիմնական քննարկումը փակ էր լրատվամիջոցների համար, համաժողովին մասնակցում էին ավելի քան 100 հեղինակավոր ընկերություններ, ինչպես օրինակ Yandex-ը, Samsung-ը, Dell-ը, Acer-ը ու Siemens-ը։ Այս տարվա հուլիսի 1-ից անալոգային հեռուստատեսությունը Հայաստանում պետք է ամբողջությամբ իր տեղը զիջի թվային հեռուստատեսությանը։ Զուտ տեխնիկապես դա անշուշտ առաջընթաց քայլ է, թվային հեռուստատեսության որակը ավելի բարձր է։ Այն հնարավորություն է տալիս հաղորդել շատ ավելի մեծ կոնտենտ, բովանդակություն, եթերում կարող են լինել ավելի մեծ քանակով հեռուստաընկերություններ։ Ըստ պաշտոնական հավաստիացումների, տեխնիկապես այդ խնդիրը այսօր 80%-ով լուծված է, սակայն սոցիալական, օրենսդրական և դրանցից բխող քաղաքական խնդիրները մնում են։ Օրվա գլխավոր թեման։ Հեռուստաեթերի անալոգային հեռարձակումից թվայինի ամբողջական անցումը հնարավոր է հետաձգվի։ Վերջնաժամկետը հուլիսի 1-ն է։ Կառավարությունը մերժել է ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանի նախագիծը։ Հեռարձակման թվայնացումը հետաձգել 2 տարով, բայց նաև չի բացառել երկարաձգումը։ Վերջնական քննարկումից հետո ոնց էս կոնկրետ կասենք, դա կլինի 2 տարի, 6 ամիս թե 1 տարի։ Էդմոն Մարուկյանի նախագիծը վերաբերում էր մարզային հեռուստաընկերություններին։ Ամեն մարզում ընդամենը 1 հեռուստաընկերություն է ստացել թվային հեռարձակման լիցենզիա։ Եթե իշխանությունը կամ պետությունը որոշել է թվայնացնել, ապա այդ դեպքում դա պիտի հավասար դաշտ լինի բոլորի համար, ոչ թե մենաշնորացվի կամ մոնոպոլիզացվի մարզային 1 հեռուստատեսություն, որը ընտրվել է կասկածելի կամ ոչ օբյեկտիվ միջոցներով։ Հրազդան հեռուստաընկերությունը շուրջ 25 տարվա պատմություն ունի։ Պարոն Հարությունյանի խոսքերով անալոգային հեռարձակման անջատումը հեռուստատեսային եթերի ականապատում է։ Մենք այդպես էլ չհասկացանք, եթե դա ուղված էր թվայնացման, այսինքն ազդանշանի որակի բարձրացման և բազմակարծության զարգացմանը, ապա այդ դեպքում ինչու պիտի մենք եթերից դուրս գանք։ Պարոն Հարությունյանը ճիշտ է համարում թվայնացման գործընթացի հետաձգումը, թեև ոլորտի մասնագետները հեռարձակման 2 տարով հետաձգումը անընդունելի են համարում։ Դա նախ միջազգային պարտավորության կատարումը փաստորեն կխաթարի։ Մյուս կողմից միաժամանակյա զուգահեռ անալոգային և թվային հեռարձակումը շատ թանկ հաճույք է։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը վստահ է, որ պետությունը կհետաձգի թվայնացումը, թեև տեխնիկական խնդիրները մեծ մասամբ լուծվել են։ Օրենսդրական բարեփոխումները դրանք ժամանակ են պահանջում որոշ, և շատ կարևոր է հող նախապատրաստել, որպեսզի մասնավոր մուլտիպլեքսները նույնպես հնարավորություն ունենան մտնել շուկա։ Բացի այդ, ըստ նրա, դեռ անորոշ է ապակոդավորող սարքավորումների ձեռքբերումը, ինչպես նաև չի հստակեցվել անապահով խավի ցուցակը, որոնց պետք է անվճար տրամադրվեն այդ սարքերը։ Իդեպ, պարոն Մելիքյանը սպառողներին զգուշացնում է շուկայից ձեռք բերել Հայաստանի ստանդարտին համապատասխանող սարքեր կամ հեռուստացույց։ Դա DVB-T2 ստանդարտն է։ Իսկ մարզային հեռուստաընկերությունների համար Աշոտ Մելիքյանը մեդիա ոլորտի մի շարք կազմակերպությունների հետ համատեղ օրենսդրական փոփոխություն են առաջարկել։ Լիցենզավորման պարզեցված ընթացակարգ, պաշտոնական պատասխան դեռ չկա։
Մարդիկ չգիտեն, որ մինչև հուլիսի 1-ը կամ պետք է ունենան հեռուստացույց, որը կհամապատասխանի DVB-T2 ստանդարտին, կամ ձեռք բերեն նման հեռուստացույց, կամ էլ գնեն ապակոդավորող սարք, որը այդ ստանդարտի ազդանշանը դարձնելու է անալոգային, որպեսզի մենք կարողանանք նայել հեռարձակվող ալիքները։ Առաջին երկու տարբերակները պարզ է, որ ունևոր խավի համար էր, իսկ 10-12 հազարով դեկոդր իհարկե մարդիկ կարող են գնել, որոնք միջին խավի են պատկանում։ Բայց կա նաև անապահով խաղը, որի համար դեկոդեր խոստանում է գնել պետությունը։ Կգնի թե ոչ, պարզ չէ։ Օրենսդրական խնդիրներն ավելի բարդ են։ Հեռուստատեսության և ռադիոյի մասին, ինչպես նաև լիցենզավորման մասին գործող օրենքները ակնհայտորեն հետ են մնացել պրակտիկայից և տեխնիկայի զարգացումից։ Մասնարապես, ինչպես արդեն ասացի, թվայնացումը ենթադրում է հեռուստաընկերությունների, եթերում գտնվող հեռուստաընկերությունների ավելացում, սակայն լիցենզիան հեռարձակման համար տրվում է մրցույթի միջոցով, իսկ թե ինչպես է անցկացվում այդ մրցույթը, մենք բոլորս գիտենք, ուղիղ 13 տարի առաջ հենց այդպիսի մրցույթի հիման վրա եթերից զրկվել է Ամեկ Պլյուսը։ Ավելի խնդրահարույց է մարզային հեռուստաընկերությունների խնդիրը։ Ըստ գործող օրենքի ամեն մի մարզում պետք է գործի մեկական հեռուստաընկերություն, ինչը իհարկե ինքնին անհեթեթ որոշում է։ Այդպիսով արտանագիր չստացած հեռուստաընկերությունները, ասենք Գյումրիում, հուլիսի 1-ից պետք է փակվեն, իսկ ստացածները պետք է պատրաստ լինեն թվայնացման, ինչը հավելյալ ծախսեր է պահանջում։ Ամեկ Պլյուսի զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Պարոն Մարուկյան, ինչ նպատակով էիք դուք առաջարկում հետաձգել թվայնացման գործընթացը և ինչի հիման վրա կառավարությունը այսօր այդ առաջարկը մերժեց։ Գիտեք, նպատակը հետևյալն էր, որ առաջի հերթին հուլիսի 1-ից 14 մարզային անալոգային հեռարձակող հեռուստաընկերությունները չփակվեն և մի քանի 100 մարդ առաջին հերթին չմնա գործազուրկի կարգավիճակում։ Իսկ դանից բխող արդեն մասնագիտական այլ նպատակները, դա եթերի բազմազանության պահպանման, ոլորտում մրցակցության պահպանման և ընդհանրապես արեստական ճանապարով այս դաշտում խնդիրներ լուծելու դեմ է այդ նախաձեռնությունը, ինչու է երկու տարով առաջարկում, առաջարկում էի, որ մինչև 2017 թվականը մենք հետաձգենք անալոգային լիցենզիաների դադարեցման հարցը, մինչև որ այս երկու տարիների ընթացքում հասկանանք, թե թվայնացման անցնելու արդյունքում ինչ փոփոխություններ կունենանք և ինչքանով դաշտը կտուժի կամ կշահի։ Թեորիապես դուրս է գալիս, որ պետք է դաշտը շահեր, մեդիադաշտը պետք է շահեր դրանից, բայց պրակտիկայում մենք տեսնում ենք, որ դաշտը չի շահում և հենց դրան էր միտված առաջարկությունը։ Թե ինչու է մերժվել, գիտեք, ես նայեցի եզրակացությունը կառավարությանը, այնտեղ նշված է, որ ըստ էության կառավարությունը դեմ չի հետաձգմանը, սակայն ժամկետների հետ կապված որոշակի մտահոգություններ կան և քննարկման առարկա կային։ Մյուս փաստարկը այն է, որ թվայնացման արդյունքում բյուջե գումարներ կմտնեն, չգիտեմ որտեղից ոնց, և մյուս փաստարկն այն է, որ անալոգային համակարգը պահպանելու համար, այսինքն այդ վիշկաները պահպանելու համար մեծ գումար ծախսեր են պետք, բայց կներեք, վիշկաները միայն չեն պահպանվում անալոգային հեռուստաընկերությունների համար, դրանից օգտվում են տաքսի ծառայությունները, հաճախականություններ գնելով, ԱԱՑ-ն, չգիտեմ, շտապօգնությունը, տարբեր այլ մարմիններ, քաղ պաշտպանության, հա, այսինքն այդ հաճախականությունները միայն այդ հեռուստաընկերությունների համար չէ, այդ ծախսերը պետք չէ փորձել արդարացնել կամ չարդարացնել մարզային հեռուստաընկերություններով։ Պետությունը կբաժանվի անվճար դեկոդերներ անապահով խավերին, ինչպես որ խոստանում է։ Գիտեք, ես բանավոր նման խոսակցություն կա, այսինքն եղել է նման խոսում, որ մենք կբաժանենք դեկոդերներ, նախ հարցը ինչ ձևաչափով է բաժանվելու, ասենք ասելու, որ փարոս ծրագրում անգերկված նրանց ենք տալիս, թե ոնց են որոշելու, ով այդ աղքատ մարդը, որ կարիք ունի դեկոդեր ստանալու։ Եվ հաջորդես պետք է ասեմ, որ թող դեկոդերները արդեն մի տարվա մեջ բաժանած լինեին, անցումային շրջանում այն նոր գնային լիցենզիաները արհեստական դադարեցնելու ճանապարհով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ 2007 թվականի ապրիլի 2-ին Գյումրի-Երևան ավտոմայրուղի աշտարակի հատվածում անհայտ ավտոմեքենայից կրակ էր բացվել Գյումրի քաղաքապետ Վարդան Ղուկասյանի ավտոմեքենայի վրա, վերջինս վիրավորվել էր։ Էլ ինչ իրադարձություններ են տեղի ունեցել ապրիլի 2-ին վերջին 24 տարվա ընթացքում, նյութեր Ամեկ Պլյուսի պահոցից։
1998-ի ապրիլի 2-ին նախագահի թեկնածու Կարեն Դեմիրճյանը հայտնում է իր կասկածը նախագահի ընտրությունների օրինական ընթացքի մասին, ամփոփված արդյունքներն իրական պատկերը չեն, սակայն ինքը ժողովրդին փողոցանող չէ։ Մնալու է քաղաքականության մեջ եւ պայքարելու է համանդրության շրջանակներում։ Անկախ նրանից, թե ով ում է ձայն տվել, երկուստեք ձերբազատվել ընտրական կրկերից, որոնք ինչքան էլ արտարացի, նույնքան էլ հայավնաս կարող են լինել։ Մենք միասին դեռ շատ գործ ունենք անելու։ 2002-ի այսօրը պատմական է Հայաստանի և մամուլի ազատության համար, եթերազրկվում է ամեկ պլուս հեռուստաընկերությունը, Ռոբերտ Քոչարյանի նշանակած հեռուստատեսության և ռադիոյի անկախ հանձնաժողովը ամեկ պլուսի զբաղեցրած 37-րդ կապուղին տալիս է ժամանցային ծրագրերի մեջ մասնակիտացած շարժման ընկերությանը։ Իմաստային առումով և մատուցման ձևով հեռուստահաղորդումները պետք է գրեն լավատեսական բնույթ և հույս ներշնչեն հեռուստադիտողին։ Ես ասեմ, դատապարտված այս հանձնաժողովը եւ Ռոբերտ Քոչարյանը այս որոշմանը։ Ես ես օֆիցիալ ասում եմ, որ սա հետևանքները շատ բարդ է։ Նախորդ օրն արդեն ամեկ պլյուսի եթերից տարբեր քաղաքական գործիչներ խոսում էին, որ հեռուստաընկերության եթերազրկումը կսպառնա խոսքի ազատությանը։ Իսկ նույն օրն առավոտյան, երբ դեռ չէր եթերազրկվել ամեկ պլյուսը, Ուզբեկստան մեկնելու ճանապարհին Ռոբերտ Քոչարյանը պաշտպանում է Ամալյանի հանձնաժողովի դեռևս չկայացրած որոշումը։ Մինչև հիմա 37-րդ կապուղին տնօրինում էր ամեկ պլյուսը, հիմա կտնօրինի մեկ ուրիշը։ Տնօրինում էր 37-րդ հաճախականությունը, տնօրինում էր 5 տարի եւ լրացել է այդ տնօրինման ժամկետը օրենքով։ Եվ սրանից սարքել այսպեսի աղմուկ ինձ համար անհասկանալի է։ Դա նույնն է, որ մյուս տարի լրանում են իմ 5 տարվա սահմանադրական այսպես ժամանակահատված, և ես ասեմ, որ ես կայացած նախագահ եմ և նեղանամ, որ ինչի ենք ընտրություն անում, ինչի ենք փորձում ընտրության ճանապարհով նոր նախագահ ընտրել, անհետություն եմ։ Ռոբերտ Քոչարյանը դեռ միջինասիայում էր, երբ ամեկ պլյուսը եթերային զարկերակի վերջին շնչում էր, ահա այսպես 37-րդ կապուղից անհետացավ ամեկ պլյուս հեռուստաընկերությունը։ Եթերազրկման հաջորդ օրերին մայրաքաղաքում տեղի էին ունենում խոսքի ազատության պաշտպանության ուղղված հանրահավաքներ։ Միջազգային կառույցները հայտարարեցին, որ Հայաստանը վտանգավոր ճանապարհ է մտնում ազատ խոսքի վրա ձեռք բարձրացնելով։ 17 պատասխանատու լրատվամիջոց հայտարարեց, որ ամեկ պլյուսի եթերազրկումով Հայաստանում խոսքի ազատությունը ոչինչ չի սպառնում։ Եթերազրկումից հետո ամեկ պլյուսը տարբեր տարիներին մասնակցեց կապուղիների 13 մրցույթի և ոչ մեկում չհաղթեց։ Գործը հասավ Եվրոդատարան, այստեղ վկայակոչելով մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 10-րդ հոդվածը ընդունեցին, որ ամեկ պլյուսի եթերազրկումով և եթեր վերադառնալու հետագա խոչընդոտներով Հայաստանում խախտվել է խոսքի ազատության իրավունքը։ Ի դեպ, տեր դառնալով 37-րդ կապուղում, կարճ ժամանակ հետո Շարմ Հոլդինգը ազատվեց իր իսկ հիմնած կենտրոն հեռուստաընկերությունից, որը պետք է լիներ մի ուրիշ հեռուստաընկերություն։ 2004-ի ապրիլի 2-ը ողբերգական օր էր։ Երևանի կենտրոնից դեպի նորք բարձրացող ճոպանուղու վագոնը 15 մետր բարձրությունից ընկնում է ամառանոցային փողոցի առանձնատներից մեկի բակի տարածքում։ Վագոնի 11 ուղևորներից 2-ը տեղում մահանում են, 1 այլ ուղևոր մահանում է հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին, 4-ը հիվանդանոցում։ Հետագա տարիներին ճոպանողին չի գործարկվել։ Փոխարենը սկզբից մենք գնացինք եվրոինտեգրման ճանապարով, իսկ այնուհետև վերադարձանք մեր հարազատ հետխորթային ճահիճը։ Առավել իմաստուն և խորաթապանց մեր պատգամավորներին այդ հանգամանքը ուրախացնում է։ Նրանք Փարիզում այնպիսի բաներ են տեսնում, որ կրկին համոզում են, ԵՏՄ-ն մեր ճիշտ ընտրությունն է։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։Ես խանդավառված չեմ, իմ կարծիքն է սա, խանդավառված չեմ եվրոպական արժեքներով։ Օրինակ ես գիշերն եմ էլի վերադարձել Փարիզից, հա, եւս մեկ անգամ ասել եմ Փառք Աստծո, որ մենք այս եվրոպական բարքերը օրենքով չպիտի կանոնակարգենք մեր ազգային տրադիցիոն արժեքներ ունեցող երկրում։